Չեմ նայխալս ռատունդա, պոլիտիկա, ռատրոս պոլիտիկա, խախնուն ուգադամրի է, չեն ամնայիրի խախիս գատերմեպած մի ուխեզատ, իմա դվենացուալ եմ է, իմ սոպլի դան չամոսում խած, շրոմելի խախի, Հոգոր շեղապասև դեսար է պատարա կացիս դատգմուլի սպեկտակլի, մակ պատարա կացմա դամպալի ժիգուլեմիս գաղիտվիտ նաշովի պուլիտ, շեղեցադարով խախի շեղեկվանա շեցտոմաշ, պատարա կացեմիս դրո դամտարդա, կարտոլ խաղս, ամլեիր կալմ Да, есть.